Վահագնի հրվ, սասունցուն սրվ, կոպվեցիր անցար տարերի բովով, մեզ հրպատարով, մանրանկարով, նոր դուր ծեցեցիր հույս ու հավատով, անձնազով եղար վերածանվեցիր, ակունք նարարման վերածանեցիր, պարկանգուն մնա կալիք տարերում, հայրենի ոստան, մայրենի իմ տուն, և եթե ոչ մենք, անպայման մերոնք, քեզ պիտի տեսնեն գալիք տարերում երկ գագաթ լեռով, երկու ծովերով և մեծ ու փոքր մեր զույգ հայքերով։